Թշնամին անարգել կերպով ոտնակոխ է անում Հայաստանի տարածքը այստեղ նորից է սանրադառնում ու ասում ուզում ես գալ լացել ես ու ողբալ աշիրիմների առաջ մանավանդ մեծանուն մեր զորավարի շիրիմի առաջ ասել վեր կաց ինչպես ժամանակին Անդրանիկ զորավարի շիրիմին էին գնում ու ասում վեր կաց զորավար տեր կանգնիր քո բանակին վեր կաց զորավար տեր կանգնիր քո հայրենիքին մի հայրենիք որը գնահատելով հանդերձ կարծեք ամբողջական չկարողացավ լիարժեք գնահատել զորավարին եւ նրա շատ զինակիցներին Եվ այսօր, եթե նույն հնարավորությունը տրվեր, ես կարծում եմ շատերն էին գալու իր դուրը ու ասեին զորավար, քո օգնության կարիքն ունենք, դու կաս ու պիտի շարունակես տեր ու պաշտպան լինել հայոց աշխարհին։ Սակայն խորապես հավատում ենք, որ երկնքից Իր հոգին այսօր էլ սավառնում է մեր սահմաններում ու քաջալերում մեր զինվորներին։ Անցած օրը լսում եմ մի շատ լավ սպայի, որ ասում էր, ես իմ զինվորներին 44-օրյա պատերազմի ժամանակ խոսում էի սպարապետից, խոսում էի նաև զորավարից։ Ես շատ ուրախացա։ Որ իր զինվորներին այդ մեր սպան քաջալերել է նաև մեր զորավարով։ Զորավարը կենթանի է բոլորի սրտի ու հոգու մեջ։ Եվ նրա ներկայությունը լինելու է։ Նա մեծ ստրատեգ է։ Մենք մեծ կորուստ ենք ունեցել։ Եվ մանավանդ ինչքան գնա, այնքան նրա փառքի Եվ նրա նվիրաբերած կյանքի այս գունդը ավելի է մեծանալու։ Եվ շատ ենք հիշելու այս մեծ ստրատեգին, որ այլևս չի։ Իմ կոչն է իր սերունդին, մանավանդ ավագ որդուն մեր Գրիգորյանի։ Ընտանիքներ կան, որոնցից մեկը ճեղքում է կարծեք ու կարողանում սլանալ դեպի վերև։ Նրա բացակայությունը ֆիզիկապես թող երբեք չես չընկրկի, որտև զորավարի ընտանիքը զորավարի ընտանիքն է։